Տորթը նկատել ենք մենք։ Ստեղ տորթ ունենք։ Հովնանը նույնպես նկարում է մեզ, ապրի։ Այս տորթը տղաներ ձեր հետ կապ չունի։ Էսի աղջկական թիթիզությունն է, նա որոշել, որ պետք է այդպես լինի, եւ հենց հիմա Յուլիան եկավ։ Յուլիան զբաղվելու է տղաների վարձահարդարության բարբերաշոփուհիությամբ։ Հա։ Խոստանում ես, որ լավ ես կտրելու։ Միանշանակ, վստահեք ինձ ու չեք փոշմանի։ Ես ուզում էի վստահել, բայց ասին այսօր չեք կտրելու։ Չէ, այսօր չէ։ Եթե ուզում եք գոհ մնաք, ուրեմն ոչ այսօր։ Նախապես պետք է հերթագրվենք։ Այո։ Պայտակ չլի, սենց անցնելուց գամ արագ մտնեմ հեթամ։ Եթե ազատ տեղ ունեցա, մեծ սիրով կսպասարկեմ։ Յուլիան, ձեր սրտի բարբերշոփուհին։ Դուք կարող եք նման մորուք մշակել։ Այո, նաև ներքև։ Հովնանը սիրում է շատ խնամքով, եթե լավ ստացվի, ես վստահ եմ, որ Էվոն էլ կգա։ Էվոյինը երկար է, էլ ավելի, բայց ես չունեմ։ Ձերն էլ մշակել։ Չեմ ուզում ես չեմ ուզում ձեր թակարդը ընկնել, այնպես որ ով ունի մորուք, ով ուզում է լավ տեսք ունենալ, Յուլիան երաշխավորում է այդ ամենը, ու շատ գեղեցիկ էս աստեղ եք նստելու։